Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ, այսօր կխոսենք նորից մի հետաքրքիր հարցի շուրջ, եկեք ամեն բանից խնդրենք առաջ խնդրենք Տիրոջ ներկայությունը սիրելիներ, հետո անցնենք կարդամ հարցը, հետո կպատասխանենք, խոսենք։ Իմ հայր, ամենակարող մեր Տեր, խնդրում ենք քո ներկայությունը, խնդրում ենք քո Սուրբ Հոգիի իմաստությունը, գիտությունով, իր գիտությունի լեցունությունով լինի այս վայրում, ամեն լսողի ականջի մեջ, ամենակարող իմ Տեր, ամեն լսողի սրտի մեջ, թող լուսավորվի քո աստվածային սուրբ գիտությունն ու իմաստությունը ամենակարող իմ Տեր, որպեսզի հասկանանք քեզ ճշմարիտ ձևով իմ Տեր, մաքուր սրտով, անկեղծ սրտով, քեզ փառավորենք, քեզ մեծարենք, քեզ պաշտենք մեր կյանքի բոլոր օրերում իմ հայր։ Փառք քեզ, այս ամենը խնդրեցի որդիական իրավունքով, որի մեջ միայն դուք փառավորվեք, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Ամեն։ Ես կարդամ իմ հարցը սիրելիներ, շատ հետաքրքիր հարց է։ Տեսեք, եղբայր ջան, խոսեք խնդրում եմ Մայրամ Աստվածածինի եւ մեր քարետաշ եկեղեցիների մասին։ Նրանց անտեսել կարելի է, թե ոչ։ Տեսեք սիրելիներ, ես ոչ թե մենակ ես, այլ մեր քարետաշ եկեղեցիները, տաճարները ստեղծվել են 3-4 դարում, սիրելիներ, ամենքս էլ գիտենք, աշխարհում առաջի քրիստոնեությունը ընդունող պետություններ Հայաստանը, որ ընդունեց 4-րդ դարում 301-305-6 թվականները, մինչև այդ ընթացքում արդեն ամբողջապես Հայաստանը ընդունեց քրիստոնեությունը եւ այն ժամանակ կառուցվեցին տաճարներ, քարից շենքեր, ձեռագործ տաճարներ, ասենց ասած, տեսանելի շենքեր կառուցվեցին, ինչի համար, որովհետև այն ժամանակ սիրելիներ ընդամենը գոյություն ուներ երևակայի մի հատ կամ մի քանի հատ աստվածաշունչ ու ամեն մարդու ձեռը չէր կարա լիներ այդ աստվածաշունչը, որով մարդիկ սնվեին, կարդային, այսօրվա պես չէր, ասենք ամեն մարդու տունը աստվածաշունչ կա։ Ես կարամ հաստատ համոզված ասեմ, ոչ թե մի հատ, այլ մի քանի հատ աստվածաշունչ կա, որ մարդ ունի։ Եվ երբ ուզենում բացում կարդում է, որ մասն ուզում կարդում է եւ այլ։ Այն ժամանակը տես չէր, մի հատ աստվածաշունչ, ասենք քահանայի ձեռքում էր լինում, հովվի ձեռքում էր լինում, ու այս հովիվը կաշվե մեծ գիրք էր։ Բացում ինքը կարդում էր ու սկսում էր մեկնել բոլոր ժողովրդին։ Եվ ժողովուրդը, սիրելիներ, ժողովուրդը լսելով, ընդունելով ինչ որ կասեր այդ հովիվը, քահանան, ասենց ասած, կրոնական կազմակերպիչը պետության, որ այն ժամանակ մեծ տեղ էր գրավում, երկրում, եւ մեկնաբանություն էր անում, իր միտքը բոլոր ժողովրդին։ Ժողովուրդն էլ լսելով, այն ցնորում են տները, տնային պաշտամունքներ, տնային խմբակներ չկար այն ժամանակ, եկեք պատկերացնենք 300 թվականին, 301 թվականին, հին ժամանակը համարվում, այսօրվա հետ եթե համեմատենք սիրելիներ, եւ այն ժամանակ մարդիկ հավաքվելով տաճարին, լսելով քահանային, ասենք թե օրինակի համար շաբաթվա մեջ կիրակի օրը ամեն կիրակի լինում էր պատարակ, ասենց ասած, պաշտամունք։ Քահանան պետքա կարդար, ժողովուրդը պետքա լսեին, պետքա երգեին, աղոթ կանեին ու գնային իրաց տներով, ասենց ասած։ Եվ քանի որ այդ տաճարի մեջ, այդ քարետաշ տաճարի շինության մեջ մութ էր, այդքան էլ լուսավորված չէր, ասենք, եւ չկար էլեկտրականության հոսանք, որպեսզի լուսավորեին այս տաճարը, մարդիկ ճրագներով էին գնում, ճրագ էին տանը վառում դնում, մոմեր կամ ամբողջ շենքերում, ամենտեղ, որպեսզի լույսը ներ ներսում։ Եվ կամած տարից տարի, դարեց դար, ասենց ասած, դարի հետևից դարձավ սովորության պես, դարձավ շատ բաներ ամրացան, դարձան օրենք, դարձան, ասենց ասած, ոսկրացած սովորություններ, որը մինչև այսօր փոխանցվել է մեզ ու պաշտպանվել է դա մեր մեջ։ Ոմանք գնում են եկեղեցի մոմ են վառում։ Եվ ինչի համար են վառում չգիտեն, մոմ են վառում, եկել է այդ սովորությունը։ Ումից է եկել, ոնց է եկել, ոչ ոք չգիտի։ Ես ասում եմ, այդ մոմերը վառել են, իմ հասկանալով եմ ասում, ոչ պատմությունից չեմ կարդացել ես, ոչ ասենք ներկա մարդ է ինձի պատմի այդ մասին, որ ներկա է եղել այդ իրավիճակին։ Ոչ, ես ցենց եմ մտածում, որ սովորություն դառնալով այդ մոմերը եկե հասել է մեզ, հիմա վաճառվում է այդ մոմերը։
Թե լուսավոր է եկեղեցին քարետաշ մեր, բայց էլի վաճառվում է այդ մոմերը։ Ես մի դեպք պատմեմ, նոր անցնենք առած իրեններ։ Ես հոգևոր մի եղբոր հետ, մեր եղբայրներից մեկի հետ նոր հավատքի մեջ էինք մենք, մի քանի ամիս ա որ ընդունել ենք Քրիստոսին, Երևանով քայլում էինք ու մի հոգի ճանապարհին մեր հետ պատահական անցնող մի անցորի վկայեցինք Աստծո խոսք, առիթ եղավ, խոսացինք իրար հետ ու Քրիստոս վկայեցինք իրան, ինքը միանգամից զգաց մենք ով ենք, այն ժամանակ ասում էին ֆարմասո, հա դուք այդ ֆարմասոներից եք, մեր եկեղեցիները չեք ընդունում, մեր առաքելական, մեր պապական եւ այլը, մենք ասենք ոչ չենք ընդունում, ինչի չենք ընդունում, ընդունում եք, հիմի դու կգաս իմ հետ մտնեք այս եկեղեցի, կակրած Սուրբ Սարգիս եկեղեցին է կարծեմ գինու գործարանի մոտ Երևանում, կարաս մտնես իմ հետ մոմ վառես, ասինք հա կարանք մտնենք, չհավատաց ինքը, որտեղ բոլոր հավատացյալներից լսել էր, որ սուտ է քարետաշ եկեղեցին մոմերը մնացածները ու իր մեջ էդի ոսկրացած բարկասրել էր իրան այդ հասկացողությունը։ Ու մենք որ ասինք հա կմտնենք կվառենք ինքը չհավատաց, ասես դե արեք մտնենք։ Ասինք մտնենք ու մտանք, ամենքս երկու հատ կարծեմ մոմեր վերցրեցինք, առանք ու դրեցինք, վառեցինք մոմերը։ Ասինք տես ձեր եկեղեցին մենք մտանք, մոմերն էլ վառեցինք, հետո բա ձեր հավատացյալները տես չեն անում, բոլորը տես չեն անում, որ դուք եկաք, ուրեմն ձեզ կարելի է լսել, որ դուք չեք արհամարում, չեք անտեսում մեր պապական եկեղեցիները։ Լավ ասի, մենք չանտեսեցինք, չարհամարեցինք։ Հիմի դուք կարաս ինձի բացատրես, մենք ինչ արեցինք։ Մենք որ մտանք այս եկեղեցին, ինչ արեցինք, ինչ կատարվեց։ Մոմը մենք ինչի համար վառեցինք։ Եվ ինքն ասեց, դե մոմը մենք վառում ենք Աստծուն լույս ենք տալի, լուսավորում ենք Աստծուն։ Ես ասի, դու գիտես, որ արևին լույս տվողը Աստված է։ Աստված արևին է լույս տալի, մեր մոմի լույսով ասում մենք ինչ լույս կարանք տանք։ Այս մարդը կանգնեց, հենց ընկավ մտքերի մեջ, դե ասում չգիտեմ, տենց են, սաղ անում են, մենք էլ ենք անում, ասի հենց էդ ենք մենք ասում ձեզ։ Հենց էդ ենք ասում, որ դուք չգիտեք ինչ եք անում։ Չգիտեք ով ինչ անում է, ինչ սովորության պես, այդպես այդ սովորության պես էթում եք։ Մի ընտանիքի մեջ մի տղա մարդասպանում, հարցնում են ինչի համար չգիտեմ, մի պապը սպանել է, հերը սպանել է, ես էլ էդ եմ ընդօրինակի էդ եմ անում։ Նմանա դրան, հասկանում եք սիրելիներ, ես չեմ ասում, ես չեմ վատաբանում եկեղեցիներին մեր, որովհետև մեր քարետաշ եկեղեցիները ամենասկզբից ամեն մի մարդու մեջ ներաշնչում հավատք։ Ամեն մի մարդ տեսնելով խաչը եկեղեցին քարետաշ, նա մտածում Աստծու մասին, որ Աստված կա, տես այս Աստծու տունն է։ Առաջի հավատքի առաջի նշույլները թափանցում է իր մեջ, ու դա պատճառալը մեր եկեղեցին, նորից եմ կրկնում։ Բայց գիտակցաբար պաշտելու համար նրան, ես հիմա կարդամ Աստվածաշնչից մի քանի տեղեր սիրելիներ, որ մենք հասկանանք, վերջապես գանք այն գիտության աստիճանին, որ ինչ անում ենք, վստահաբար անենք ու հասկանանք, թե ինչ ենք անում։ Հավատացեք կրոնի կյանքը մի եզակի իրավիճակ է, որ մեծամասնությունը չհասկանալով են անում։ Մեծամասնությունը չգիտեն ինչ են անում, բայց անում են։ Դրա համար Աստծո որդին եկավ, հայր ուղարկեց Քրիստոսին, որ մեր աչքերը բաց անի, որ մեր մտքերը լուսավորվեն ու մենք տեսնենք ինչ ենք անում։ Սիրելի, լավ, ես կկարդամ, լավ, հիշենք մի քանի տեղ Աստվածաշնչից, թե շատ է, ես չեմ ուզում բոլորը կարդամ մեկ ժամանակի առումով։ Տեսեք, Մատթեոս 27:56-ում գրված է Հակոբոսի մայր Մայրամը։ Մայրամ անունը, ես ուզում եմ տեսեք, Աստվածաշնչին ասես մեր հարց տվողը խնդրել էր, որ Մայրամի եւ քարետաշ տաճարների մասին խոսենք։ Մայրամին կոնկրետ աղոտ կանել կարելի է, չէ, դիմել պետք է Մայրամին, թե չէ, որովհետև նույն այս քարետաշ եկեղեցիների քահանաները, որ սովորեցնում են մարդկանց, կարծես թե Մայրամին աղոտ են անում որպես միջնորդ։ Մայրամը, որպես ես մի քահանայի հետ խոսացել եմ, ինքը այսպես է ինձ բացատրել, վաղուց էր դա իհարկե, ասեց որպես մեր Քրիստոսի, մեր Տիրոջ մայրը, ինքը Քրիստոսի հետ միշտ շփվում է։ Դրա համար մենք աղոթք ենք անում Մայրամին, որ Մայրամը միանգամից Քրիստոսին ասի, այս մարդը այս բանն ուզում է։ Սես բացատրեց ինձի։ Չնայած ես դրա մեջ ոչ մի իմաստ չգտա, սիրելիներ, գիտեք ինչի համար։ Ես նորից եմ կրկնում, չեմ դատում, չեմ վատաբանում, այդքան է իրանց հասկացողությունը։
որովհետև Աստծո հոգին Քրիստոսը մեր մեջ է, երբ որ հարություն առավ Քրիստոսը 2000 տարի առաջ, ասեց, որ ես ձեր հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ես ձեր հետ եմ ամեն վարքյան, ձեր հետ եմ, ձեր մեջ եմ բնակվում։ Ես ինչի պետքա Մայրամին աղոտ կանեմ, կամ որտեղ է գրված այդ մասին, որ պետքա Մայրամին խնդրես, Մայրամին աղոտ կանես, ես չեմ մի խոսքով այդ հարցին չեմ կարող պատասխանել, որտեղ ես ինքս չեմ հասկանում։ Իմ հասկացողությանը մոտիկ չի այդ հարցը։ Մայրամից առավել Պետրոս Առաքյալ կար, որ ավելի շատ եկեղեցու մեջ, եկեղեցու սյուն ելավ, Քրիստոսը միշտ իրան գովեց, ասեց իմ եկեղեցին քո վրա կառուցեմ եւ այլ, ինչի համար չենք Պետրոսին աղոթում։ Հովանեսը Քրիստոսի սիրելի աշակերտ էր, արեք Հովանեսին աղոթենք։ Պողոս Առաքյալը ամբողջ Աստվածաշնչի հիմքը, քարոզության հիմքն է ինքը։ Եկեք Պողոս Առաքյալին աղոթենք։ Տեսնում եք սիրելիներ, կարծես թե ես չգիտեմ, ես չեմ հասկանում, սիրելի հարց տվող, եկեք խոսակ Աստվածաշնչով, ես Աստվածաշնչով կարամ ամեն ինչ մեկնաբանեմ, բայց այս իրանց կարծիքները, թե ինչի համար է, տենց ինչի համար են ասում, չեմ կարող, չգիտեմ ինչի համար, որտեղ ամեն մարդ մի ձևի է մտածում, ամեն մարդ ունի իր անձնական կարծիքը, իր անձնական համոզմունքը, եւ այդ անձնական համոզմունքը կարա շուտ-շուտ փոփոխվի։ Ես առաջ անձնական իմ համոզմունքը 30 տարի առաջ այն էր, որ Աստված չկա, ինչ Աստված, իրան աստեղծվել ամեն ինչը։ Մեռանք անասունի պես կորելու ենք այդ։ Սա էր իմ անձնական հասկացողությունը, որտեղ ինձ դպրոցում, որտեղ ինձ գրքերը ինչ կարդում էի, ես այդ էի սովորել, սարա մեջ էի ես համոզված։ Բայց երբ որ Աստված այցելեց ինձ իր Սուրբ Հոգիով ինձ սովորացրեց, ես իմ անձնական կարծիքը փոխեցի, այսինքն ոչ թե փոխեցի, այլ փոփոխվեց իմ կարծիքը։ Ու ես ճշմարտությունը հասկացա, ապացուցվեց իմ մեջ Աստծո գոյությունը։ Ու ես հիմա ամոթով եմ հիշում այն անցյալը, թե ոնց է ես տգետորեն նման բաների հետևից եթում, նման հասկացողությունների։ Տեսեք, Հակոբոսի Մայրամի մասին ստեղ նշված է, գրված է, որ Հակոբոսի Մայրամ կար Աստվածաշնչի մեջ։ Շատ Մայրամներ կան Աստվածաշնչի մեջ, տեսեք, Հակոբոսի Մայրամը, Հիսուսի Մայրամը, Հովանեսի եւ Մարկոսի Մայրամ, էլի Մայրամ Մագդաղենացի, Մայրամ ուրիշ Մայրամներ կարեն, Անառակինը, որ եկավ լված, ոնց որ կարծեմ իր անունն էր Մայրամ։ Մի խոսքով, Մայրամներ շատ կան Աստվածաշնչի մեջ։ Խոսենք Աստվածաշնչյան Մայրամի մասին։ Ինչ է նշանակում Մայրամ։ Ով է Մայրամը մեր հոգևոր կյանքում։ Ով է Մայրամի, ինչ է Մայրամի դերը Աստվածաշնչում։ Ինչի համար Մայրամի միջոցով ծնվեց Հիսուս Քրիստոսը։ Դա Աստծո կամքն էր, Աստծուն հաճելի էր դա, որտեղ հրեշտակն ասեց դու քեզ ընտրեց Աստված սուրբ կույս, քո միջոցով պետք է ծնվի Աստծո որդին, դու պետք է հղիանաս որդի ունենաս, ու ինքը պետք է փրկի ամբողջ աշխարհին, որտեղ դու հաճո գտնվեցար Աստծո առաջին։ Մայրամը հաճո գտնվեցավ Աստծո առաջին։ Չի կարելի սիրելիներս ես մտածել, որ ամբողջ աշխարհում, այսինքն ամբողջ Հրեաստանում չկար այլ ուրիշ մարդ, որ հաճելի էր Աստծուն։ Մենակ Մայրամն էր, կին մարդ։ Ոչ, մենակ Մայրամը չէր, շատ հաճելիներ կային, բայց հոգևոր խորհրդով մենակ Մայրամն էր, Մայրամին գտավ մենակ, հաճելի ինչի համար։ Մայրամ մենք գիտենք ամեքսել բնակարով թարգմանվում է դառնություն, հոգնած բեռնավորված այս աշխարհից, դառնացած այս աշխարհի հանդեպ։ Երբ որ դառնանում է մարդը այս աշխարհի հանդեպ, ես երբ որ մինչև ես չդառնացել այս աշխարհի հանդեպ ապաշխարություն չգտա։ Հակոբոս բնագրով տեսեք թարգմանվում է ապաշխարություն, խափող, անցում, մարմնից դեպի հոգին անցում, այսինքն ապաշխարել։ Եթե ես մինչև չդառնանամ աշխարհի հանդեպ, չի ծնվի ինձանից Հակոբոսը։ Դառնությունն է իմ միջի, Մայրամն է իմ միջի ծնում Հակոբոսին ապաշխարությանը։ Ես մինչև գողությունից չզզվեմ, չեմ կարա թողեմ գողությունը։ Մինչև ստից չհիասթափվեմ, չդառնանամ, չհոգնեմ այդ ստի հանդեպ։ Չեմ կարա ես ստին թողեմ, չեմ կարա ապաշխարեմ, ճիշտ չեմ կարա ասեմ։ Պետք է Մայրամը դառնացած լինի ստի հանդեպ, որ սուտ չասի։ Պետք է իմ մեջ աշխարհի ամեն մեղքերի առաջ դառնացած ես լինեմ, որպեսզի ամեն մեղքերից ապաշխարեմ։ Իսկ եթե սիրտս կպած է փողին, դառնացած չեմ փողին, անընդհատ ես ընկնելու եմ փողի մեղքի մեջ։ Անընդհատ ես եթե իմ աչքը շնացող է, ես դառնացած չեմ այդ շնությունից, ես հավանություն եմ տալի այդ շնությանը։ Ես էլ ինքս դրա մեջ եմ, օրինակի համար եմ ասում, ես երբեք չեմ թողի այդ շնությունը։
Ես պետք է դառնանամ այդ շնության հանդեպ, պետք է չսիրեմ այդ շնությունը։ Երբեմն կինոների մեջ հիմնականում արտասահմանյան ցույց են տալի մեկը մեկի կնոջը վերցնում փախցնում կամ շնություն են անում բան, ես այնտենց հոգեպես վատ եմ զգում ինձի։ Ես sense մեռնեմ լավա, չեմ ուզում նայեմ, չեմ ուզում ընդհանրապես լսեմ այդ մասին։ Կամ ինչ որ դեպքեր ենք լսում աշխարհի մեջ շատ էս բաներ կատարում, մի խոսքով։ Այսպես պետք է դառնացած լինես, զզված լինես դրանից, հոգնած ու բեռնավորված լինես այդ մեղքից։ Դա հոգնած բեռնավորվածությունը մի քիչ առաջ ասեցինք Մայրամն է։ Մին այդ Մայրամի արդեն Մայրամը Հակոբոսի մայրն է, որը ծնում է Հակոբոսին, այդ դառնությունը ծնում է ինձի ապաշխարություն, տալիս է ինձի ապաշխարություն։ Լավ սիրելիներ, արագ անցնենք առաջ, որպեսզի կարողանամ հասցնեմ բոլորին պատասխանեմ։ Տեսեք, Հովանեսի Մարկոսի մայր Մայրամը։ Հովանես Աստծո շնորհքա նշանակում։ Նորից նույնպես պետք է դառնացած լինի, որտեղ Հովանեսի մայրը Մայրամն էր նորից, Աստվածաշնչի մեջ Գործք առաքելոց 12:12-ում է գրված, 12:12 խոսքում է գրված։ Եվ Մարկոս նշանակում է փայլող։ Ես միջև աշխարհի հանդեպ դառնացած չլնեմ, զզված չլնեմ այդ մեղքերից, հոգնած չլնեմ այդ մեղքերից, ես չեմ փայլի հոգևոր կյանքի մեջ։ Ես ապաշխարության շնորհք, որը Հովանեսն է, կամ Մարկոս, որը փայլող է նշանակում, չեմ փայլի ես։ Ես չեմ կարա հասկացեք հայրանքը բերանից, պապիրոսը բերանից, հարբած խմած կամ Քրիստոս կարոզեմ, դա փայլ չի։ Ես պետք է զզվեմ սրանցից, դրանք չանեմ, որ փայլեմ։ Իսկ զզվելու համար Մայրամն է պետք իմ մեջ դառնացած, պետք է գիտակցեմ դրանց մեղքը ու արհամարեմ, այսինքն հեռու մնամ դրանցից, որ ես փայլեմ։ Ահա Մայրամը Աստվածաշնչի մեջ, ով է Մայրամը Աստվածաշնչի մեջ։ Իսկ այն Մայրամը 2000 տարի առաջ, որ ծնել է Քրիստոսին եւ այլ ես չգիտեմ։ Ես գիտեմ իրան լոկ պատմություն Աստվածաշնչից, իսկ հոգևոր քող Աստվածաշնչից վերցնելով այն օր որ ասեցի այդ Մայրամն է, որ պետք է ամենքս ունենանք մեր մեջ, որպես ծնող։ Պետք է Մայրամը ծնի, պետք է դառնացածը պտուղ տա մեր մեջ, փայլ տա մեր մեջ, շնորհ տա, Աստծո շնորհքը տա մեր մեջ։ Հիսուս Քրիստոսը Աստծո բերանից դուրս եկած խոսքն էր, Մայրամից ծնվեց։ Իմ մեջ մինչև դառնացած ես չլնեմ աշխարհի հանդեպ, Աստծո խոսքը չի ծնվի իմ մեջ, ես հայտություն չեմ կարա ստանալ։ Ես կասեմ գրված է սպանեք, մինչև դառնացած չլնեմ, չատեմ ես այդ սպանությունը, ես չեմ կարա չսպանեմ, հասկանում եք, քանի որ դառնացած չեմ թշնամության հանդեպ, իմ մեջ, միգուցե ես կյանքում մարդ չսպանեմ ֆիզիկապես, բայց իմ մեջ համաձայնել եմ, ախ թշնամու սպանեի, ախ ձեռս ճարել էր, Ադրբեջանը կտրակցնեի, շատ հավատացյալներ կան տենց են անում, աղոթք են անում, մեր սահմանները, մեր զինվորներին պահեք, սրանք դառնացած չեն աշխարհի հանդեպ, նրանց նյութական տերիտորիան, նյութական չգիտեմ ինչն է, հետաքրքրում, հասկանում եք, Մայրամը նրանց մայրը չի, ու իրանցից ծնվածները արդեն Քրիստոս չեն, Հովանես չեն, ապաշխարող չեն, Աստծո շնորհք չեն, փայլող չեն։ Նրանց գործը, նրանց իրավիճակի երևում է թե ովքեր են։ Սիրելիներ, սա ես ասում եմ Աստվածաշնչի խորհուրդը եւ նկատի չունեմ ոչ մեկին։ Նկատի ունեմ այս կոնկրետ մեղքին, սխալին, որ ասում է Աստվածաշունչը։ Եվ որով ինձի թվում է շատերիս աչքերը որ պետքա որ բացվի։ Պետքա որ բացվի, սիրելիներ։ Տեսեք, իսկ եկեղեցու մասին, տաճարի մասին։ Այն տաճարը, որ պետքա կառուցվի, այդ եկեղեցու մասին։ Հովանես 16:18-ում Հիսուս Քրիստոսը Պետրոսին ասեց. Ով են ասում իմ համար աշակերտներին ասեց, ամեն մեկը մի բան ասեցին, Մարգարեն կամ Եղիանես եւ այլ Հովանես Մկրտիչներ, ասեց իսկ դուք ինչ եք ասում, ով եմ ես, Պետրոսն ասեց դու Քրիստոսն ես, Աստծո որդի։ Եվ Հիսուսն ասեց Պետրոս, քո վրա պետք է կառուցեմ իմ եկեղեցին։ Սիմոն, Հովնանի որդի, քո վրա պետք է կառուցեմ իմ եկեղեցին։ Որովհետեւ դու ասեցիր, որ ես Աստծո որդին եմ։ Տեսեք, սրա խորության մասին էլ մի փոքր խոսանք, սիրելիներ։ Եթե ես մի եղբոր ընդունեմ, որ ինքը Քրիստոսն է, Աստծո որդին է, ես այդ եղբոր հետ ոնց կվարվեմ։ Ըստ ձեզի դուք, եթե ինձ ընդունեք, որ ես Աստծո որդին եմ, ես էլ ընդունեմ ձեզ, որպես Աստծո որդի։ Մենք ոնց կընդունենք իրար։ Եթե Քրիստոսը հիմի հայտնվի ձեր կողքին, դուք ինչ կանեք։ Ոմանք կասեն կփաթաթվեմ ոտքերին, կհամբյուրեմ, չէ, սաղսել ոնց Քրիստոսի իշնի, մենք ինչ ասես որ չենք անի իր համար։ Բայց ինչի՞ չեք սես պատկերացնում, որ ես Աստծո որդի եմ, դու Աստծո որդի ես։ Նույն այդ տիպի մենք պետքա վարվենք իրար հետ, սա է Աստծո կամքը։ Դրա համար Քրիստոսն ասեց ես քո մեջ եմ,
Իրան արեցիր ինձի արիր։ Ինչի չենք հիշում, ինչի չենք հասկանում սա։ Որովհետև մենք ասում ենք, դե մարգարեը հավատացյալը, չենք ասում, որ Աստծո որդին է։ Դե շնորհք ունի, էլի Հովանեսն է ինքը, Աստծո շնորհքն ունի։ Հավատացյալը էս ինչ եկեղեցուց է, բայց չենք ասում, որ Աստծո որդին է ինքը։ Մենակ Պետրոսն ասեց, Աստծո որդին է ինքը, թեկուզ են եկեղեցուց է, թեկուզ հավատացյալը տկարա ինչ է, Աստծո որդին է ինքը։ Համար Հիսուսն ասեց, քո վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին։ Սրա մեջ է իսկական սերը։ Որ մենք ճանաչենք մեկս մեկին որպես Աստծո որդի։ Իմ վրա կկառուցի Քրիստոսը իր եկեղեցին։ Այսինքն ինչ դուրս եկավ, այն քարատաշ եկեղեցիները արդեն ոնց որ դուրս եկան արանքին։ Եկեղեցին Պետրոսի վրա, իմ վրա։ Եթե ես ամեն մարդու ընդունեմ, ամեն հավատացյալի որպես Աստծո որդի, որպես Քրիստոս, իմ վրա կառուցում եք եկեղեցին։ Այսինքն եթե ես ընդունեմ Քրիստոս դիմացինից, Քրիստոսին ես չեմ կարա վատ բան ասեմ, ես չեմ կարա Քրիստոսին բամփասեմ, չեմ կարա Քրիստոսին դատեմ, ոչ թե չեմ կարա, այլ չեմ ուզի իմ սիրտ ուրախությունից իմ սիրուց Քրիստոսին ամեն ինչ կանեմ։ Այս աստվածային եկեղեցին, այս Աստծո եկեղեցին։ Լավ, անցնենք առաջ, որպեսզի հասցնեմ սիրելիներ, տեսեք։ Գործք առաքելոց 15:41-ում էլ գրված է Պողոս առաքյալը եկեղեցիները հաստատում էր, շրջելով երկրներով եկեղեցիներին հաստատում էր։ Այսինքն ինչ էր հաստատում, եթե քարետաշ տաճարների մասին է սիրելի հաստվող, եթե քարետաշ տաճարների մասին է, ուրեմն Պողոս առաքյալը շրջելով նայում էր տենար պատը ճիշտ է շարե, թե չէ հաստատում էր, այդ եկեղեցիները։ Չէ որ մարդկանց մասին է խոսում, մեր միջի մի քիչ առաջ որ ասեցի, այդ եկեղեցու մասին է խոսում Քրիստոս Պողոսը։ Պողոս նշանակում է խոնար, փոքր, համեստ, հեզ։ Հեզության հոգին մեր միջի եկեղեցիները հաստատում է, որ հաստատ իրոք սա Աստծո որդի է։ Իմ խոնարհությունը խոնարհում եմ ես իր առաջ։ Հաստատում է եկեղեցիները։ Մենք խոսում ենք եկեղեցու քարետաշ եւ իսկական աստվածաշնչյան եկեղեցու մասին, ինչա նշանակում սիրելիներ։ Տեսեք, եւ Գործք առաքելոց 12:1-2-ում էլ գրված է. Հերովդեսը եկեղեցին հալածեց եւ Հակոբոսին բռնեց, սպանեց եւ այլ։ Հերովդեսը եկեղեցուն հալածեց։ Ինչ քարերի խփեց, չակուզներով ջարդեց, կրիշը քանդեց, ոնց հալածեց այդ եկեղեցուն։ Չէ որ եկեղեցու մի միջի եկեղեցուն հալածեց Հերովդեսը, քո միջի եկեղեցուն հալածում Հերովդեսը։ Հերովդես նշանակում է մարմնի փառքը։ Մարմնի իմ եսը, իմ միջի աստվածային եկեղեցուն խոնարհությանն է հալածում։ Ուրեմն նորից ինչ հասկացանք, որ եկեղեցին մենք ենք եւ ոչ թե քարետաշ եկեղեցիներն է։ Իսկ քարետաշ եկեղեցիները մի քիչ առաջ ես ամենասկզբից ասեցի, որ որն է։ Քարետաշ եկեղեցին սարքվել է, որպեսզի մարդիկ ապրել են այն ժամանակ քոլիգներում, փոքր գետնահոր տներում։ Եվ չէր կարա 10 հոգուց շատ տեղ մարդ տեղավորվեր։ Դրա համար տաճար սարքեցին, որպեսզի ժողովուրդը եթաննդե, ու տենց այս տաճարը մնաց, Աստծո տուն կոչվեց ու հաստատվեց եկեղեցի սովորության պես մինչև այսօր հասել է մեզ։ Մինչև այսօր կառուցում է։ Որ մեկ ասի ինչի ես կառուցում, դե մեր պապերը բարեր են։ Մենք էլ պետք է անենք։ Դե ուրեմն ճիշտ պատասխան չունեն իրանք, ուղղակի սովորություն, պապական սովորության պես եկել է հասել է մինչև այսօր ու շարունակում է։ Տեսեք, Պողոս առաքյալը իր թղթերի մեջ շատ թղթերի մեջ ասում է, բարև տվեք այս ինչ եկեղեցուն, բարև տվեք այն ինչ եկեղեցուն։ Նորից եմ կրկնում, եկեղեցուն նկատի չունի քարեին, քարե տաճարներին բարև տվեք։ Այլ եկեղեցուն, մարդկանց, հավատացյալներին, որտեղ որ Քրիստոսն է բնակվում, որտեղ որ արդարությունն է բնակվում, դա է եկեղեցին, որը պաշտում է Աստծուն։ Տեսեք, լավ, կարդամ առաջի Պետրոս 2-րդ խոսքը, ամենքի շինության համար։ Դուք էլ կենդանի քարերի պես շինվեցեք հոգևոր տաճար, սուրբ քահանայություն, որ հոգևոր պատարակներ մատուցանեք Աստծուն ընդունելի Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Դուք էլ կենդանի քարերի պես շինվեցեք հոգևոր տաճար։ Սա սիրելիներ մեզ ասեմ, շինվեք հոգևոր տաճար։ Ես ոնց շինվեմ հոգևոր տաճար, որ մարդը մարդու վրա չի դրվելու տաճար սարքվի։ Ես հոգևոր տաճար պետք է շինվեմ իմ մեջ։ Մի քիչ առաջ ասեցինք, տաճարը որն է իմ, որ ես ընդունեմ մարդկանց որպես Քրիստոս, որպես Աստծո որդի։ Ոչ թե որպես այ մարդ հավատացյալ, այ մարդ էսի Եհովայի վկայա բանի պետք չի, ինչ որ այ աստվածական չէ, իրան հաստատում է։
Ինչքան էլ սխալ լինի վարդապետությունը, ինչքան էլ ճիշտ չլինի, թողեք Աստված դատի իրանց։ Բոլորին դուք ու տաճարը հաստատուն կառուցվելու համար բոլորին ընդունեք որպես Քրիստոս։ Միգուցե մի քիչ ճիշտ չասեցի, որ բոլորին չէ, ովքեր որ Քրիստոսին ընդունում են։ Որտեղ շատ բոլորներ կան, կրիշնայականներ կան, չգիտեմ, բուդդայականներ կան, հնդկական կրոններ կան, լիք ես չեմ ասում, այդ բոլորին Քրիստոս ընդունել։ Բոլորն էլ ինչ-որ մեկ Աստծու են պաշտում, ոչ, իրեններ, ով Քրիստոսին ընդունում է, ով Աստծուն, ով արդարությանը, ով սիրուն, սերը, եթե ես սիրում եմ սիրելը, քանց թե ատելը մարդկանց, դա արդեն Աստված է իմ մեջ, սերը Աստվածանից Աստված է, արդեն ես եղա Աստծո տաճար, շինվեք Աստծո տաճար ասма, որպես, Պետրոսի թղթերի մեջ, տեսեք, կարդամ առաջի Կորինթացիների 6-րդ գլուխ 19-ից 20-րդ խոսքը, կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեզանում է, ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար է, Սուրբ Հոգին մեզանում է, որը ձեզանում է, որ նրան Աստվածանից ունեցաք, և ձերինը չեք, որտև մեծ գնով գնվեցաք, ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնումը և ձեր հոգումը, որ Աստծունն է, ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնումը և ձեր հոգումը, որը Աստծունն է, մեր մարմինն էլ, մեր հոգին էլ Աստծունն է, կամ թե չգիտեք, որ ձեր մարմինը Սուրբ Հոգու տաճար է, այսինքն տաճար, են քարետաշ տաճարները, արդեն իմ մարմինն է տաճար, Սուրբ Հոգու տաճարը արդեն, իմ մարմինը, երբ որ ուզեցավ Դավիթը տաճար կառուցեր, Աստծո համար տուն կառուցեր, Աստված ասեց, «Էդ ինչ տուն պետք է կառուցես, որ ես բնակվեմ ընդե»։ Երկինքի իմ աթոռն է, երկիրը իմ ոտքերից պատվանդանն է։ Էդ ինչ տուն պիտի սարքես, որ ես մեջը բնակվեմ իրա։ Հասկանում եք, սիրելիներ, Աստծո մեծությունը ինչ որ քարետաշ տաճարների մեջ չի բնակվում։ Եվ այն ամենասկզբից, որ ես պատմեցի այդ մարդու մասին, սիրելիներ, ես իրան ասի, ինքը ասեց, որ ստեղ աղոթքա վայր է, Աստված ստեղ Աստծո բնակարան է, մենք պետք է ստեղ Աստծուն աղոթք անենք, Աստծու հետ հարաբերվում, շփվում ենք, հանդիպում ենք, Աստծուն ստեղ, ոնց որ հիմի շատ եկեղեցիներ կան, ասում են, եկել ենք մենք ստեղ Աստծուն հանդիպելու, երբ որ պաշտամունք են եթում, եկել ենք Աստծուն հանդիպելու, դա սխալ արտահայտություն է, սիրելիներ, Աստված ամենուր է, ամեն տեղ, ամենքից հետ է։ Ու երբ որ այդ մարդը ինձ տենց ասեց, ես իրան ասեցի, որ բա ես ապրում եմ գյուղում, ես ուզում եմ Աստծուն տեսնեմ, Աստծուն խնդրեմ մի բան, ասենք փորձության մեջ եմ, պետք է անպայման գամ ստեղ, մտնեմ այս եկեղեցին նոր խնդրեմ, ասում, բա հա ինչ կլինի, բա ուզում ես Աստծու հետ շփվես, հարաբերվես, չես ուզում այդ ճանապարհը կտրես գաս։ Այդ զոհաբերությունն էլ արիստե որ շփվես ասում է, բա որ ասեմ, թե ես հիվանդ եմ չեմ կարեմ գամ, կամ նենց իրավիճակա որ չեմ կարա գամ, պետք է շուտ Աստծուց օգնություն խնդրեմ, ողորմություն խնդրեմ, որ օգնի ինձի պահի այդ փորձության մեջից։ Բայց այդ ժամանակ ինչ անելու, Աստծո ձեռը անկարողա չի հասնի ինձի, նորից ինքը մտքերի մեջ ընկավ։ Սիրելիներ, Աստված մեր հետ է, ամեն վարքյան։ Այն արդարությունը, այն սերը, որ կա հենց Աստված է։ Եթե մեր մեջ այդ արդարությունն ու սերը, ուրեմն իմացեք Աստված էլ է մեր հետ ու մեր ամեն մի խոսքերը, դեռ մենք մեր բերանը չբացած, դեռ մենք չխոսացած արդեն ինքը մեր մեջ է, մեր մեջը տեսնում է արդեն Աստված։ Ինչ եք ուզում, ինչ եք խնդրելու իրանից։ Տեսեք, Գործք առաքելոց Գործք առաքելոց կարդում եմ 7-րդ գլուխ, սիրելիներ, 7-րդ գլուխ 48-րդ խոսքը։ Տեսեք, երբ որ Սողոմոնը կառուցում էր այդ տաճարը, ասեց Աստված, սակայն Բարձրյալը ոչ թե ձեռագործ տաճարներում է բնակվում, ինչպես Մարգարեն ասում է, երկինքի մաթոռն է, երկիրի ոտքերի պատվանդանն է, մի քիչ առաջ ասեցինք, ինչպիսի տուն պիտի շինեք ինձ համար, ասում է Տերը, կամ ո՞րն է իմ հանգիստ առնելու տեղը, չէ որ իմ ձեռքն արավ այս ամենը։ Տեսեք, սակայն Բարձրյալը ոչ թե ձեռագործ տաճարներում է բնակվում, ձեռագործ տաճարներում չի բնակվում, այդ քարերը, այդ որ պատրաստել են, սարքել են այդ տաճարը, ձեռագործ տաճար է, սա ձեռքով շարված է, իսկ մեր տաճարը, մեր ձեռքը ձեռագործ չի,
Մենք անձեռագործ ենք, Աստվածային ստեղծագործությունն է սա։ Աստված ձեռագործ տաճարներում չի բնակվում, այլ անձեռագործ, մեր ներսում։ Գործ Կարաքելոց ուզում եմ կարդամ 17:24-ն էլ սիրելիներ ամենքի շինության համար 17:24-ը Այն Աստվածը, որ աշխարհքս եւ ամեն բան, որ նրանում կա, արավ, նա երկնքի եւ երկրի Տերը լինելով ձեռագործ տաճարներում չի բնակվում։ Եվ ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, իբրև թե մի բանի կարոտենա։ Մի խոսքով տեսեք, շատ կոնկրետ ասում սիրելիներ։ Այն Աստվածը, որ ամեն բան արավ, ձեռագործ տաճարներում չի բնակվում։ Հիմի հարց կառաջանա ձեր մոտ։ Լավ, ձեռագործ տաճարներում չի բնակվում Աստված, բա ձեռագործ տաճարները մինչև հիմա ինչի է պաշտպանվել, ինչի են այսօր մինչև հիմա ծիսակատարություններ է տեղի ունենում, բաներ է տեղի ունենում եկեղեցիներում, եւ շատ մարդիկ կան, որ այդ տաճարը այնտեղ մոմ են վառում, լսում են զոհաբերություն են անում, փողեր են տալի եւ այլն։ Լավ, ինչի համար է այդքանը կատարվում, ինչի համար չի վերանում, ինչի համար մարդիկ չեն հասկանում այս, որ Աստված մեր հետ է, մեր մեջ է, մենք իր պատկերով ենք, մենք իր տաճարն ենք, ինքը մեր մեջ է բնակվում։ Դրանք չհասկանալով, ինչի համար են անում նա։ Հիմի, տեսեք, այս հասկացողությունը հասկանալու համար, այս հարցը հասկանալու համար, ես կարամ հարց տամ, երբ որ մենք հավատացյալներս ենք, թողել ենք աշխարհը, եկել ենք Քրիստոսին, ինչի չենք, Քրիստոսն ասեց դուք ինձի Տեր եք ասում, եթե ես ձեր Տերն եմ, ինչի չեք իմ խոսքերը կատարում, եթե ես ձեր Տերն եմ, խի չեք իմ խոսքերը կատարում, հարց եմ տալի, դրա համար էլ նույնպես պապական սովորության պես եկել է մինչև այսօր եւ ներսի քահանաները իրանց փողի շահի չգիտեմ, ես չեմ ուզում նորից եմ ասում դատեմ իրանց, ընդհանրապես չեմ ուզում դատեմ, սա ուղղակի ուզում եմ ասեմ այս քարատաշ տաճարի մասին, որ եկել է իրանց ձեռքով ամեն մեկը մեծ փող է ստե շատ բան եմ լսում իրանց մասին։ Ինչ որ մեկը մաֆիայի մեջ է, մեկը զենքով է մանգալի, մեկը չգիտես ինչ աշխարհի կյանքերի մեջ է, այդ քահանաները, մեծ մարդիկ։ Ես ուղղակի լսել եմ, ես իմ աչքով չեմ տեսել։ Բայց ինչ որտեղ ես հավատում եմ, ինչի համար, որովհետև այդ քարատաշ եկեղեցիներում ով էթում է ասու հետ չի շփվում, չի հարաբերվում։ Պապիրոսը sense գցում է եկեղեցուց դուրս, մտնում է եկեղեցի, մոմը վառում, աղոթքանում, հնում էթում է։ Նորից պապիրոսը կպցնում է, պիստոլետներ կողքից կարող է չի էլ հանում, կամ գնում անառակությանը տեղից դուրս գալուց չի փոփոխվում, ինչ եմ ուզում ասեմ, չի փոփոխվում։ Այդ տաճարը մարդուն չի փոխում։ Դրա համար պապական սովորության պես եկել է մինչև այսօր, միգուցե շարունակվի մեզնից հետո չգիտեմ ինչքան ժամանակ։ Դրա համար ես քարետաշ տաճարներին, իրանք իրանց գործը անում են, իրանք իրանց դերում են, նորից եմ ասում, փոքր ժամանակ ես որ տեսա, սերմը ցանվեց իմ մեջ, մենք քրիստոնյա երկիր ենք, այս եկեղեցին, Աստծուն, Աստված ասում են տեղա բնակվում։ Իմ մեջ սերմ ցանվեց։ Ես շատ բոլոր մարդկանց մեջ էլ սերմա ցանվում տեսնելուց։ Այդ իր առաջի սերմերն է, առաջի գործը որ անում է հոգևոր աշխարհի մեջ այդ տաճարները։ Բայց հիմնականում բուն իրանց գործը ես չի ասի որ մի մարդու փրկել է այս տաճարը կամ այս քահանան։ Կան քահանաներ սուրբ են, այնքան լավ նվիրված են ասում։ Էլի եկել են իրանց պապնա քահանայել է, հետո հերնայել է, հետո անցել է Իրան։ Ինքը քահանայություն անում, բայց իրոք իր սրտի մաքրության համապատասխան հասկացել է ասում ու ընդունել է ասում իր մեջ, ինքը լավն է սուրբ է։ Բայց կան քահանաներ, որ իրանց չգիտեմ ինչերի համար են գալի։ Համենայն դեպս թեսես թենես նորից եմ կրկնում։ Քարետաշ եկեղեցին ոչ մեկին չի փրկում։ Չի կարա փրկի, ուժ չունի փրկելու, որտեղ Աստված անձեռագործ տաճարներում է բնակվում։ Եթե ես միամիտ գնամ քարետաշ տաճարի մեջ մտնեմ, աղոթք կանեմ, միամիտ սիրտս տամ ասում, չլսեմ դրսի եկեղեցիների մասին, քրիստոնյաների մասին։ Աղոթք կանեմ, սիրով ասուն ընդունեմ իմ մեջ, դուրս գամ ավարիայով մահանամ, ես փրկվելու եմ։ Ոչ թե քարետաշ եկեղեցու համար որ մտած է, այլ իմ ներսի հավատքի շնորհիվ եմ ես փրկվելու։ Դրա համար ներսի հավատքը սիրելիներ, այս Աստվածաշունչն է, Աստվածաշունչը խոսքերը Հիսուս Քրիստոսն է, որ պետք է մենք ուտենք, կուլ տանք իրան, ոչ թե լսենք ինչ ասեց էսի։ Այսօր նույնպես քահանաները
որ պատարակ են անում կարդում են մի երկու տեղ, նույնպես որ եկեղեցում հովիվն է կարդում քարոզում ու դնում Աստվածաշունչը։ Մարդիկ լսում են հետում են տուն։ Դա չի, դա բավական չի ավելի ճիշտ։ Էդի տես պետք է լինի, թող տենց լինի, նորերի համար, մանուկների համար, բայց դա բավական չի։ Դու ինքդ պետքա ուտես, դու ինքդ քեզ պետքա հայտնվի Քրիստոսը, խոսքերի իմաստը պետքա հայտնվի քո առաջ։ Խոսքը Քրիստոսն է, ինքը պետքա հայտնվի քեզ, որ քեզ փրկի։ Փրկությունը միայն Քրիստոսով է։ Դրա համար լավ, սիրելի քուրս եւ եղբայրս, սիրելի հարց տվող, ես այսքան շատ մանրացա, նույնիսկ եմ ասում, չեմ քննադատեմ, չեմ դատապարտում, որտեւ ամենքի Տեր Աստվածա, եթե մի բան լնեմ ասու կամքով ալնեմ։ Սես մի հատ խոսք կա, ասացված կա մեր հավատքի ժողովրդի մեջ, որ ծառի տերև անգամ ընկնելուց ասու կամքով ա դա ընկնում։ Ամեն բան ասու կամքով ա։ Ամեն բան, եթե ամեն բան, ուրեմն ծառի տերևն էլ ասու կամքով ընկնա։ Ուրեմն այդ եկեղեցիներն են ասու կամքով, որ կա պաշտպանվում են։ Մինչև անգամ սատանայապաշտական եկեղեցիներ կան աշխարհում, որ սատանին են պաշտում, բայց Աստված թույլ է տալի, որ նրանք էլ գոյատևեն, ինչի համար է թույլ տալի, որ ես ընտրություն կատարեմ, բարին թե չարը։ Հասկանում եք, ամեն բան Աստված թույլ է տալի մեր ընտրության համար։ Դրա համար այս երկիրը նորից եմ կրկնում, բնագրով թարգմանվում է ձուլարան, մեր հոգիների ձուլման վայր։ Եվ սիրելիներ, հոգիների մեր ձուլման համար մեծ իմաստություն է պետք, որ ես իմանամ, ասենք, ոսկին քանի գրադուսի տակ է, հալվում, ձուլվում, իրանից դուրս գալի երկաթը, պղինձը, կավը եւ այլ թափոնները, որ ինքը անառատ ու մաքուր ոսկին մնա։ Դրա համար հատուկ տեխնոլոգիա է պետք, սա իմաստությունն է ասում, հատուկ ջերմաստիճան է պետք տալու, որպեսզի ոսկին հանի։ Եթե ես ոսկին գցեմ այդ վաննայի մեջ, կամ ասենք այդ փռի մեջ ու 150 գրադուս ջերմություն տամ, ես չեմ ստանա մաքուր ոսկին ոնց կանենց էլ կմնա։ Պետք է համապատասխան 1200 այսքանա չգիտեմ, այդքան ջերմաստիճան լինի, որ հալի ու զտի իրարից ոսկին։ Հասկանում եք, սա նշանակում է, որ ես չեմ կարող ասեմ, հավատում եմ քեզ Տեր Աստվածու, վերջ ես փրկված եմ։ Ոչ, դա քիչ ջերմաստիճան է, դա քեզի փրկության չի տանի։ Քո տեխտերը քո մեջից մաքրելու համար պետք է ավելի շատ ջերմաստիճան։ Լավ, մի խոսքով շատ խորացանք սիրելիներ, սիրելի հարց տվող ինձ թվում է բարարվեցիք, ինչ որ չափով էս պատասխանը, մնացածը ձեր մեջ որոճացեք, ձեր մեջ խորացրեք, ձեր մեջ հասկացրեք եւ Աստված ամեն բան կբացի ձեզ ու ձեր համար ամեն բան པարզ կլինի։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուսի անունով ամեն։